Ֆորտունա եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակը գլխավոր թողարկմամբ, բարև ձեզ։ Եվ այսպես այսօր աշխատանքային այցով Լոռու մարզում, մասնավորապես Վանաձորում էր Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը, նա նորակառույց տեխնոլոգիական կենտրոնի Բաքում նախանդիպել է քիմիագործների հետ, ովքեր շնորհակալություն են հայտնել 5 ամսվա աշխատավարձը ստանալու համար, որից հետո վարչապետը ծանոթացել է տեխնոպարկի պայմաններին, ապա մարզպետ Արթուր Նալբանդյանը Կարապետյանին է ներկայացրել մարզի զարգացման հեռանկարները։ Վարչապետը լսել է ոչ միայն մարզպետին, այլև մարզի ֆերմերներին, փոքր և միջին ձեռնարկատերերին, մարզպետ Արնի ստորաբաժանումների ղեկավարներին, համայնքապետերին և այլ տնտեսվարողների։ Վարչապետը մի շարք հարցերում աջակցություն է խոստացել։ Այցի մանրամասները կներկայացնենք մեր առաջիկա թողարկումներում։ Ինչպես արդեն նշվեց, Վանաձոր Քիմրոմի աշխատակիցները աշխատավարձ են ստացել, այժմ տեսանյութ այդ մասին Վաչե Մատինյանից։ Քիմբրոմի աշխատակիցները ստացել են իրենց աշխատավարձերի պարտքի մի մասը նախորդ տարվա մարտից մինչ հունիս և նոյեմբեր ամիսների աշխատավարձերի պարտքը մարվել է այսօր։ Աշխատակիցները նշում են, որ դրան նպաստել են նաև ցույցերը։ Այսօր ենք ստացել մարտ, ապրիլ, մայիս, հունիս, վերջնահաշվարկի հետ մեկ է նոյեմբեր, որ աշխատել է մարտիկ, շատ ես օրինակ մարտից հետո չեմ աշխատել։ Մենք ստացել ենք 3 գումարն ասել է 5 ամսվա աշխատավարձ՝ մարտ, ապրիլ, մայիս, հունիս և նոյեմբեր, բայց ամբողջությամբ պարտքը մարված չի։ Ստացված աշխատավարձերը կազմում են պարտքի փոքր մասը, նշում են քիմբրոմցիները։ Ներկայումս դեռ չեն մարվել 2011 թվականի 4 ամսվա Ռեջիոն Էներգի ընկերության պարտքերը, ինչպես նաև անցնող տարվա դեկտեմբեր ամսվա պարտքը։ Մենք ստացել ենք աշխատավարձ 16 թվականի 5 ամսվա, որը մեր հիմնական պարտքերի շատ քիչ տոկոսն է կազմում։ Մենք ունենք 11 թվից աշխատավարձներ Ռեջիոն Էներգիի, որի մասին ինչքան էլ մենք չարչարվում ենք, դեռ արդյունքի չենք հասել։ Ինչ վայելում է մոտ 130 միլիոն դրամ աշխատավարձերի պարտքերի մարմանը, քիմբրոմցիները հույսները չեն կորցնում և ակնկալում են, որ այս տարի բոլոր պարտքերը կմարվեն։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը։ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնը հրապարակել է 2016 թվականի ընթացքում կենտրոնում գրանցված գործազուրկների և աշխատանքի տեղավորվածների թիվը։ Պարզվում է, նշված տարածքում աշխատանք է գտել 553 մարդ։ Հերմինե Յավրյանն է շարունակում։ 2017 թվականի հունվարի 1-ի դրությամբ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնում գրանցված է 4665 աշխատանք փնտրող, որոնցից 4515-ը գործազուրկի կարգավիճակով, մյուս 150-ը ոչ կայուն զբաղվածություն ունեցող անձիկ են։ Եվ աշխատանք փնտրողների և գործազուրկների թիվը նախորդ տարվա համեմատ այս տարի նվազել է մոտ 17%։ Գործազուրկների շարքում հիմնականում ընդհանուր միջնակարգ կրթության բանձիկ են։ 13%-ով ավելացել է զբաղվածության կենտրոն դիմող արհեստագործական կրթության մարդկանց թիվը, որոնց կեսից ավելին կանայք են։ Ուրախալի է, որ արհեստագործական կրթություն ունեցող տղամարդիկ, թեկուզ այդ 40-45%-ը դիմում են մեզ։ Եթե մենք ուսումնասիրում ենք նախորդ տարիների փորձը, ապա մեր ցուցակներում արհեստագործական կրթություն ունեցողները, այսպես ասած, արհեստավորներ շատ քիչ կային, հիմա բավականին հաճախ գրանցվել և հնարավոր է, որ աշխատաշուկայի համապատասխան աշխատատերեր լինելու դեպքում մենք կարողանանք իրենց տարբեր ուղղություններով տեղավորել։ Մյուս կողմից էլ, ըստ երևույթին, տվյալ կարգավիճակի մարդկանց մոտ ավելի այսպես ասած հավատը բարձրացել, արհեստավորների մոտ հավատը բարձրացել դեպի զբաղվածության տարածքային կենտրոններ։ Մարտրագույն կրթություն ունեցող գործազուրկների թիվը 24%-ով նվազել է։ Դա պայմանավորված է աշխատաշուկայում որակավորված մասնագետների ճկունությամբ։ Բարձրագույն կրթություն ունեցողները ավելի շատ են արագ են կմնորոշվում, շուտ են գտնում իրենց աշխատանքը, անկախ նրանից նրանք ենթադրենք իրենց մասնագիտությամբ են աշխատում, թե այլ մասնագիտություններով, բայց փորձը նաև ցույց է տալիս, որ իրենց մեծամասնությունը ավելի շատ ոչ իրենց մասնագիտությամբ են աշխատանք։ 16-ից 24 տարեկան աշխատանք փնտրողների թիվը նախորդ տարվա համեմատ նվազել է միջինում 33%-ով, 25-ից 29 տարեկանների թիվը 23%-ով, մինչդեռ 35-ից 44 և ավելի տարիքային խմբում քաղաքացիների թիվը գործազուրկների շարքում շարունակում է գերակշռել։ Հիմնականում մենք մեր ծրագրերի մեջ ներգրավում ենք երիտասարդ մարդկանց և մեր առաջ խնդիր ենք դրել հնարավորինս ավելի ակտիվ լինել
երիտասարդների նկատմամբ եւ նա ստեղավորել աշխատանքի, քանի որ մտածելով որ վաղամյուս օրը նրանք ստացել են մասնագիտություն եւ վաղամյուս օրը երկարաժամկետ գործազուրկներ որպես գործազուրկ մնալու դեպքում նրանք կգործեն իրենց մասնագիտությունը կամ մասնագիտական որակավորումը եւ նույնիսկ կպահանջի նրանց հետ աշխատելու նոր մասնագիտություն ստանալու եւ այլն։ Փորձը ցույց է տալիս, որ երբ որ գործատուները ներկայացնում են իրենց թափուր աշխատատեղերը, նրանք մշտապես դնում են ուրեմն տարիքային առանձնահատկություն եւ այդ իսկ պատճառով կարծում եմ, որ 55 տարեկաններից բարձրը շատ пассивացել են եւ չեն դիմում մեզ աշխատանքի տեղավորվելու առումով։ Զբաղվածության տարածքային կենտրոնում ուսումնասիրվել է նաև շուկայի պահանջարկը և դժվարությամբ համալրվող հաստիկների շարքը։ Անդրադարձ է կատարվել դրանց պատճառը հետևանքային կապին։ Շատ մեծ պահանջարկ կա, բժշկական մասնագիտություն են գցով, շատ մեծ պահանջարկ կա գյուղական համայնքներում, ենթադրենք մանկարժների մասնագիտությունն են գցով, բայց Վանաձորում մանկարժների առումով ինքը արդեն խտացված է եւ ընդհանրապես լարվածություն է։ Մենք ունենք բավականին մեծ թվով մանկավարժներ, որոնք գործազուրկի կարգավիճակ ունեն, ֆրանսայից լեզու գրականություն, մաթեմատիկա, ֆիզիկա եւ այլն, բայց նրանք շատ քիչ ցանկություն ունեն գյուղական համայնք գնալու, որովհետեւ այնտեղ դասաժամերը պակաս է, հեռավորությունը մեծ է, հեռավորությունը երկար է եւ այլն, դրա համար իրենց համար դժվարություններ առաջանում, բայց այդտեղ մենք կիրառում ենք մի ծրագիր, որը կոչվում է ընդհանրենք այլ վայր աշխատանքի գործոն մանկապատկությամբ գործազուրկի նյութական ծախսերի փոխհատուցման ծրագիր։ Մենք այդ ծրագրով օրինակ այս տարվա ընթացքում 4 հոգի տեղավորել ենք այլ տարածքներում աշխատանքի, մեկը մանկարժ, մեկը բժիշկ, եւ նրանք մեծ ցանկությամբ, օրինակ մենք Ալավերտոս բժիշկ ենք բերել Վանաձորում աշխատելու, Վանաձորից մանկարժ ենք ուղարկել այլ տարածքում աշխատելու եւ այլն։ Ու այդ ծրագրի շրջանակներում մենք նաեւ վճարում ենք տեղափոխման ծախսերը, վճարում ենք կոմունալ ծախսերը, այսինքն մարդը եթե տեղափոխվեց եւ տնան վարձում, տան վարձակալության կոմունալ ծախսերը եւ այլն, եւ միաժամանակ մենք տալիս ենք միանորակ գումար, որպեսզի նա կարողանա իր ընտանիքին տեղափոխի, ինքը տեղափոխվի, տան իրեր բան եւ այլն, տրանսպորտային ծախս եւ այլն։ Վանաձորի տարածքային զբաղվածության կենտրոնի կողմից 2016 թվականի ընթացքում իրականացվել է շուրջ 11 ուղղությամբ ծրագիր, որոնցում ընդգրկվել է 422 քաղաքացի, աշխատանքի է տեղավորվել 553-ը։ Մասնագիտական ուսուցման ծրագրերում ներգրավել է 67 աշխատանք փնտրող, աշխատանքի է տեղավորվել նրանցից 52-ը։ Էլեոնորա Պետրոսյանը մասնագիտական աշխատանքային փորձի ձեռքբերման ծրագրի 18 շահառուներից մեկն է։ Մեկ տարի առաջ ստացել է Պարուսույցի որակավորում, արդեն 1 ամիս է պրակտիկայի անցնում, շուտով նաև աշխատանքի կտեղավորվի։ Զբաղվածության տարածքային կենտրոնը ինձ տվեց շատ մեծ նախորդ։ Իմ փորձի մեջ զգում եմ, թե ինչքան կարևոր է ձեռքբերել երեխաների հետ աշխատելու այդ մոտիկությունը։ Մասնագիտությամբ մանկավարժ հոգեբան Անգելինա Սիրադեղյանը եւս պրակտիկանտ է, տեսական գիտելիքները գործնականում կիրառելու հնարավորությունից գոհ է։ Կարևոր է այնքանով, որ հնարավորություն է տալիս տեսական գիտելիքներ օգտագործել գործնականում, եւ ամենակարևորը, որ ես կարողանամ պրակտիկա հենց անցկացնել երեխաների հետ, այսինքն գիտելիքներ զուտ չմնա որպես գիտելիքային կիրառեմ եւ կարողանամ արդյունքի հասնեմ։ Խորհուրդ կտամ անպայման, որովհետև սա երիտասարդ կադրային հնարավորություն է ընձեռում աշխատաշուկայում հաստատվելու եւ իրենց մասնագիտությամբ իրենց ուրույն տեղը գտնելուն, միանշանակ օգնում է։ Հոգեբան Աննա Թեմուրյանը եւս ծրագրի շահառուներից է, մասնագիտական պրակտիկ անցնելուց հետո նա արդեն տեղավորվել է աշխատանքի։ Ես գրանցվեցի զբաղվածության կենտրոնում ավարտելուց հետո իհարկե, ու այդ ծրագրում ընդգրկվեցի, ու ինձ ներառեցին այս ծրագրի մեջ։ 3 ամիս անցա պրակտիկա եւ անցա աշխատանքի մեկտարով։ Տիգին Անահիտն էլ աշխատաշուկայում անմրցունակ անձանց աշխատանքի տեղավորման դեպքում գործատուին աշխատավարձի մասնակի փոխհատուցման տրամադրում ծրագրի 19 շահառուներից մեկն է։ Նրա խոսքով համեղ սնունդ պատրաստելու համար պետք է շատ սերներ դնել գործում, ինքն այդպես էլ անում է։
Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի ղեկավար Արա Արաքելյանի խոսքով վերջին 3-4 տարիների ընթացքում հաշմանդամություն ունեցող անձանց այդ աշխատանքի արդյունքում նրանց հաշվառման ցուցանիշն աճել է 20-ից ավելի տոկոսով, դիմողների մոտ 90%-ն էլ ներգրավել է զբաղվածության պետական ծրագրերում։ Անուշ Արաքելյանն ու Անուշ Ասլանյանը ինքնազբաղվածության խթանման պետական ծրագրի աջակցությամբ հիմնել են իրենց ձեռնարկությունը։ Պետական աջակցության շնորհիվ այս մենք ձեռք ենք բերել այս ծառքը, տպագրական ծառքը, որի միջոցով տպագրում ենք շապիկները, մնացած մյուս բաժակները, փազլները։ Եթե մենք ինքներս որոշենք որևէ ծրագրում բիզնես սկսենք, ապա սեփական ուժերով դա մի փոքր հատկապես ստարտափ ծրագրերին, բիզնես ծրագրերին բավականին դժվար է ստացվում, հետևաբար կողքից աջակցությունը դա մեծ աջակցություն էր մեզ համար։ Այս ծրագրի շնորհիվ մեր կազմակերպությունը կարողանում է հոգալ տարական խնդիրները, այդ թվում նաև մենք կարողանում ենք մեր խմբակների շարունակականությունը ապահովել ստացված հասույթով։ Իհարկե դեռևս նոր է, դեռևս մարքեթինգային քայլեր պիտի անենք, որպեսզի վաճառքի ծավալները շատանան, բայց չենք փոշմանել նման ծրագրով, հուսանք, քանի գնում է հեռանկարը ավելի պարզ է լինում և ավելի արդյունավետ մեզ համար։ Հաշմանդամություն ունեցող անձանց աշխատավայրերի հարմարեցման համար միանվագ գումարը փոխանցվել 4 անձանց համար։ Բարձրադրվող հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով ժամանակավոր զբաղվածություն ապահովել է 13 գործազուրկների համար։ Սեզոնային զբաղվածության միջոցով էլ գյուղացիական տնտեսությունների աջակցման 161 ծրագրերում ներգրավել է 7 գյուղական համայնքների 210 հողօգտագործող։ Սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական համայնքների աջակցության ծրագիրը ծրագրից ստացած եկամունքը չի ազդում մարդու սոցիալական վիճակի հետ կապված բալային համակարգի վրա։ Այսինքն, ինչպես չի ազդում, եթե նա ծրագրից ստացավ եկամունք, եկամունքը չի հաշվարկվում բալային համակարգում։ Սակայն, եթե դադարեցվում են գործազուրկի կարգավիճակը, բնականաբար գործազուրկի կարգավիճակ ունենալու տեղեկանքը, ինքը իրենից բալ է ընդհատում։ Տվյալ ժամանակահատվածում մենք ասեսնում ենք գործազուրկի կարգավիճակը և տեղեկատվություն ներկայացնում սոցիալական ծառայություն։ Նախորդ տարվա ընթացքում մեր ծրագրում ընդգրկված և մասնակցած գյուղացիներից կարծեմ, որ ընդամենը 2 անձի բալային համակարգն է իջեցվել և նրանք հրաժարվել են նպաստից տվյալ ժամանակահատվածում աշխատավարձ ստանալու պայմանով, հետագայում, երբ որ կարգավիճակը վերականգնվել է, նրանց նպաստը նույնպես վերականգնվել է։ 2016-ի ընթացքում կազմակերպվել է աշխատանքային 2 տոնավաճառ, որոնց միջոցով ևս 100-ից ավելի քաղաքացիներ գտել են իրենց հարմար աշխատանք։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում տեսանյութ Նորմետ բժշկական կենտրոնի մասին։ Բացառիկայցով Հայաստան կգա աշխարհում ամենից շատ անոթների լազերային միջամտություններ իրականացրած BioLite ընկերության լազերային արդյունաբերության ներկայացուցիչ բժիշկ Դրագիջը։ Այսի նպատակը հայաստանյան բժիշկների հետ դասընթացներ անցկացնելն ու փորձի փոխանակությունն է։ Նորմետ բժշկական կենտրոնի հրավերով բժիշկ Դրագիջը Եվրոպայում հայտնի իր տեխնոլոգիայի կիրառման փորձով կկիսվի նաև Նորմետի բժշկական անձնակազմի հետ, նաև կիրականացնի վիրահատություններ։ I think that the cooperation between the countries, between the doctors and inside of the medicine is very important because in that way Կարծում եմ բժշկության մեջ տարբեր երկրների եւ բժիշկների միջև համագործակցությունը շատ կարեւոր է, քանի որ այս կերպ մենք կարողանում ենք տարածել մեր գիտելիքները, փոխանակվել փորձով։ Բժշկության մեջ նորամուծություններով իսկ Նորմեդի հետ համագործակցությունը կարեւոր է հատկապես մարզի բնակչության համար, քանի որ անոթների վիրահատության նոր մեթոդն ավելի հասանելի է դառնում։ Ես պատրաստվում եմ իմ ամբողջ փորձը կիսել տեղի բժիշկների հետ, հետագայում էլ կապի մեջ կլինենք եւ շարունակենք համագործակցել միմյանց հետ ցանկացած հարցի շուրջ, որը կապված է այս հիվանդության ախտաբանության հետ։ Բժիշկ Դրագիջի խոսքով լազերային վիրահատությունները հեղափոխություն են ժամանակակից բժշկության մեջ եւ համեմատելով մինչ այժմ կիրառած հին կամ ավանդական վիրահատական մեթոդների հետ, որոնք ավելի ագրեսիվ են հնապակինման համար, ավելի երկար ժամանակ պահանջող, բացի այդ թողնում են շատ սպիներ, արդյունքում ձևավորելով էսթետիկորեն ոչ հաճելի տեսք, լազերային տեխնիկան իսկապես հեղափոխական է։ Comparing with the old that old technique, the laser technique is really revolutionary. It brings Լազերային վիրահատությունը մեզ հնարավորություն է ընձեռում ամբուլատոր պայմաններում վիրահատություն իրականացնել արագ ընթացակարգով եւ ապահովել արագ ապակինում։ Վիրահատությունից անմիջապես հետո հիվանդը կարող է տուն գնալ եւ վերադառնալ իր առօրյային։ Սպիներ չեն մնում եւ էսթետիկական արդյունքը կատարյալ է։ The aesthetic results are perfect. Նորմետ բժշկական կենտրոնի հաճախորդները տեղեկությունների համար կարող են զանգահարել 0322 240 90 հեռախոսահամարով։ Հերմինե Յավրյան, Մոլորակ։
Տեղեկացնենք, որ այսօրվանից Fortuna հեռուստաընկերության եթերում մեկնարկում է նոր հաղորդաշար, հայրենասիրությունը գործով հաղորդաշարի օրագրերը եթերում կլինեն ամեն օր, գլխավոր թողարկումներն էլ կներկայացնեն օրագրերի ամփոփումները։ Շուրջ 2 տասնամյակ միլիոնավոր դոլարների ներդրումներ նախակրթարաններից մինչև գիտությունների ազգային ակադեմիա։ Մեր երկրի շարժի ճյուղը մտավոր ներուժի ակտիվացումն է։ Ճանապարհ հանուն այդ ուժի կատարելագործման։ Լինենք ուժեղ, ուժեղի կողքին։ Հիմա կարճ տեսանյութ մասնակցային լրատվության մասին։ Մասնակցային լրատվություն, ինչ է սա։ Այսուհետ Լոռու մարզի գյուղական համայնքի յուրաքանչյուր բնակիչ Fortuna մարզային հեռուստաընկերություն կարող է ներկայացնել կամ էլեկտրոնային հասցեով ուղարկել համայնքում տեղի ունեցած իրադարձության կամ խնդրի մասին տեսանյութ իծ տեղեկություններով։ Եթե դուք հետաքրքրված եք լրագրողի աշխատանքով կամ մտահոգված եք ձեր համայնքի խնդիրներով, սա լայն հնարավորություն է ինչպես փորձ ձեռք բերելու, այնպես էլ ձեր համայնքի խնդիրներն ու առավելությունները հանրությանը ներկայացնելու համար։ Համայնքային լրագրողական թիմի անդամը դառնալու համար պետք է զանգահարել 077 40 32 59 հեռախոսահամարով կամ կապ հաստատել գրելով fortunanews@mail.ru էլեկտրոնային հասցեին։ Ուշադրություն, մասնակցային լրատվության շրջանակներում չեն կարող հեռարձակվել գովազդային տեսանյութեր։ Եթե դուք չունեք պրոֆեսիոնալ տեխնիկա, հոգ չէ, ընդունվում են վիդեոտեսագրություններ նաև նկարահանված սիրողական սարքերով։ Առաջիկայում մասնակցային լրատվության թիմի ակտիվ անդամների համար կկազմակերպվեն նաև դասընթացներ։ Fortuna հեռուստաընկերություն, իրազեկման լայն հարթակ յուրաքանչյուրի համար։ Մեր հաջորդ թողարկումներում խոսելու են կառավարության ղեկավարի Լոռու մարզ կատարած այցի մանրամասների մասին, իսկ այս թողարկման համար այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 19-ից 20-ը շրջանների զգալի մասում սպասվում է թույլ ձյուն։ Քամին արևմտյան շրջաններում գլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը 19-ից 20-ը կնվազի 2-ից 3, որոշ շրջաններում 4-ից 5 աստիճանով։ Դաշիրում գիշերական խատեսվում է 10, ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ, սպասվում է անպամացություն, ճանապարհներին կդիտվի ցածր տեսանելիություն։ Ալավերդիում գիշերական խատեսվում է 2 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերական խատեսվում է 9 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն։ Գիշերն այստեղ օդի ջերմաստիճանը կնվազի 1-ից 2 աստիճանով։ Ստեփանավանում գիշերական խատեսվում է 3 աստիճան ցուրտ, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։ Այստեղ օդի ջերմաստիճանը գրեթե չի փոխվի։ Երեկոյան ժամերին սնդիկի սյունը կգրանցի 1 աստիճան տաքություն։ Մարզ կենտրոնում գիշերը սպասվում է 3 աստիճան ցուրտ, սնդիկի սյունն առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Վանաձորում հնարավոր է անպամացություն, առավոտյան կողմ սպասվում մը ցածր տեսանելիություն, հնարավոր են տեղումներ ձյանձ նախարն անձրևի տեսքով։ Երևանում հունվարի 19-ից 20-ը սպասվում է թույլ ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 6, ցերեկը մինչև 4 աստիճան ցուրտ։ Այժմ մեկ եղանակային լուր աշխարից։ Արգենտինայի Բուենոս Այրես գավառի Սան Նիկոլա շրջանի գրեթե 7000 բնակիչ ստիպված էին իրենց տները լքել ջրհեղեղի պատճառով։ Աղետից զոհվել է 54-ամյա մի տղամարդ, ներկայումս լիովին ջրի տակ հայտնված տները լքել են գործնականում բոլոր բնակիչները։ Տեղատարապ անձրևները եւ ջրհեղեղները արդեն ոչնչացրել են սոյայի բերքի մի մասը, որը Արգենտինայի արտահանման հիմնական ճյուղերից մեկն է։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։